Cherry ռեստորանային համալիր, ռոմանտիկ եւ ջերմմտնոլորտ հյուրանոցային հարմարավետ համարներ, համերգային բարձրակարգ ծրագիր եւ իհարկե հմուտ խոհարարների ձեռքերով պատրաստված համեղ եւ տարատեսակ ուտեստներ։ Էլ որտեղ կարելի է նշել ձեր կյանքի կարևորագույն տոները, եթե ոչ Cherry ռեստորանային համալիրում։ Չէ՞ որ այստեղ ամեն ինչ արված է հենց ձեր հարմարավետության համար։ Լենինգրադյան 25 հասեում գտնվող Cherry ռեստորանային եւ հյուրանոցային համալիրը սպասում է բոլոր այն նրբաճաշակ մարդկանց, ովքեր գնահատում են բարձրակարգ սպասարկումը, սիրում են համադամ կերակուրներ եւ իհարկե բազմաժանր եւ բարձրաճաշակ երաժշտություն։ Դիզայներական հետաքրքիր լուծումներով վերանորոգված ինտերիեր, որ հաճելիորեն կզարմացնի ձեզ եւ ձեր ժամանցը կդարձնի հարմարավետ եւ անմոռանալի։ Մոսկվայից եւ Թեհրանից ժամանած հմուտ խոհարարների կողմից առաջարկվող հարուստ եւ բազմազան ճաշացանկ, որը կազմվել է հաշվի առնելով հաճախորդների նախասիրությունները, համի ու օգտակարության բարձր չափանիշները։ Ձեր առաջ կբացվեն արևելյան էկզոտիկ խոհանոցի բոլոր գաղտնիքները եւ իհարկե տարբեր ազգերի լավագույն կերակրատեսակները։ Cherry ռեստորան։ Այստեղ կարող եք նշել ձեր կյանքի կարևորագույն տոները, առիթները եւ կազմակերպել կորպորատիվ միջոցառումներ։ Իսկ բարձրակարգ երաժիշտները եւ երգիչները ձեր երեկոն կհամեմեն հայկական եւ արտասահմանյան սիրված եւ ճանաչված երգերի լավագույն կատարումներով։ Եթե ուզում եք կտրվել առօրյա հոգսերից եւ աղմուկից, վայելել ռոմանտիկ եւ խորհրդավոր մթնոլորտ, ապա Cherry Bar ակումբը հիանալի տարբերակ է ձեր ժամանցի համար։ Այն ձեզ առաջարկում է գլխապտույտ առաջացնող ֆիրմային կոկտեյլներ, ոգելից եւ էկզոտիկ խմիչքների բազմազան տեսականի եւ իհարկե Cherry Jazz Band-ի անկրկնելի կատարումները, որը ձեզ ներկայացնում է ջազ, բլյուզ, սոուլ եւ համաշխարհային լավագույն հիթերի ջազային մեկնաբանություններ։ Համալիրի տարածքում նաեւ գործում են հյուրանոցային հարմարավետ համարներ, որտեղ դուք կարող եք լիարժեք դարձնել ձեր հանգիստը։ Եվ ինչու՞ չէ հենց այստեղ կազմակերպել ձեր գործնական հանդիպումները, քանի որ այս ամենը զուգակցվում է միմիայն բարձրակարգ սպասարկմամբ։ Անցկացրեք ձեր հանգիստը, ակտիվ ժամանցը և գործնական հանդիպումները Cherry-ում և անմոռանալի ու հաճելի վարկյանները ապահովված են։ Cherry հյուրանոցային համալիր, մենք ձեզ միշտ սպասում ենք։ Հասցեն Լենինգրադյան 25։ Այցելեք Cherry ռեստորանային և հյուրանոցային համալիր, վայելեք բարձրակարգ երաժշտություն, համտեսեք համեղ կերակրատեսակներ և ձեր ժամանցը հաստատ անմոռանալի կդառնա։